Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարցերի ու առաջարկների համար ընդհանրապես ես այստեղ մի քիչ բանի սկզբունքի հարցա, որ մենք հիմա պիտի բալանսավորված մոտեցումը գտնենք համայնքի եկամուտների ու քաղաքացու կոմֆորտի կամ ֆինանսական շարժի հարմարության միջև, հասկանալի էլ եմ ասում, ինչի համար է այս կարգավորումը մտցվել, բայց մենք էլ ուզում ենք այս կարգավորումը այնպես փոխել, որ համայնքները դրանից չտուժեն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ մենք հենց մեր հանձնաժողովում կարծեմ իրավաբանական անձանց համար կարգավորում ենք փոխել, որ որոշակի պարբերականությամբ կարողանային անշարժ գույքի գույքը հարկավճարեն, եթե չեմ սխալվում, այդպիսի մոտեցումներ կարող ենք այստեղ էլ քննարկել, եւ նաեւ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ գույքահարկը, որը քաղաքացիները վճարելու են, մենք սահմանել ենք դրա համար ժամանակացույց, եւ պարոն Պողոսյան, ինձ կուղի, եթե սխալվեմ, ամբողջական գույքահարկ քաղաքացիները վճարելու են 26 թվականին, 24 թվականին վճարելու են գույքահարկի 50%, 25 թվականին 75%, այսինքն այստեղ 25%-ային կետով անշարժ գույքի մասով համայնքները ավել գույքահարկ են հավաքելու անշարժ գույքից։ Ուզում եմ սա ասել, որ այնպիսի տպավորություն չստեղծի, որ ազգային ժողովը կամ կառավարությունը համայնքների մասին չեն մտածում։ Դե կապ չունի, հիմա քաղաքը հասկացանք, դե քաղաքը պիտի բաներ մտածի, իր ֆինանսները ճիշտ պլանավորի, որովհետև քաղաքացին ինքը իր պլանավորումը պիտի ունենա, ու շատ դեպքերում համայնքները իրանք էլ որոշ կարգավորումներ ընդունում են առանց հաշվի առնելու շատ այլ հանգամանքներ։ Այդ դեպքում էլ մենք չենք բնականաբար բանանում, որտեղ համայնքները ընտրված իշխանություններ են եւ իրանք սեփական որոշումներ են կայացնում շինթույլտվությունների մասով, կլինի այլ կարգավորումներ կլինի, այնպես որ մեր նպատակը այն է, որ համայնքները չտուժեն, բայց քաղաքացիների համար ավելոր գլխացավանք չստեղծի ու արդար լինի։ Առաջին երկրորդ ընթերցում այս ամեն ինչի մասին կքննարկենք, եթե լինի նման հնարավորություն, որ դա կարողանանք տարանջատել, ապա կարող ենք այդ տարբերակը դիտարկել։ Իսկ ես փուլում, եթե դեմ չեք արգելի գործընկերներ, խնդրեմ կողք քվյարկենք այս տարբերակը, գնանք առաջ, նաև կառաջարկեմ այդ հարկադիրի մասն էլ քննարկման առարկա դարձնել, որովհետև օրինակ ուրեմն բան հանձնաժողովի որոշմամբ կարող ենք կառավարությանը առաջարկանել այդ կարգը վերանայել, որովհետև ստացվելու է հետևյալ տեր, օրինակ մարդ կա, որը ինչ-ինչ ֆինանսական խնդիրներ ա ունեցել ու իր հաշիվները կալանքի տակ են, հիմա ինքը ուզում ա իր մեքենայով տաքսի վարի, որ փող աշխատի, իր պարտքը փակի, մենք ասում ենք, մինչև այդ պարտքը չփակես, մենք քո մեքենա տեղզնություն չենք թույլ տա անցկացնես, այսինքն այդ մարդուն մենք դատապարտում ենք հավերժ մնալ այդ հարկադիր կալանքի տակ։ Այդ նպատակը հարմարությունը մի հատ փորձենք քննարկել, ես հիմա այս ոտի վրա ասենց չեմ ուզում ասել ճիշտ է, սխալ է, բայց ամեն դեպքում այդ առաջարկները քաղաքացիների կողմից են չելա, շնորհակալություն։